Մոնրեալի առաջնորդան եկեղեց հրավերով Կանադայում էր Արմեն Դիվանյանի արևներ խումբը։ Համերգները եւ հանդիպումները կայացան Մոնրեալ, Տորոնտո, Օքլի քաղաքներում, հանդիպեցին Ալեք Մանուկյան, Նարեկ հայկական վարժարանների աշակերտների հետ։ Արևների սաներին մեծ ջերմությամբ են ընդունել Մոնրեալի հայ բարեգործական Պոսահայերի Թեքյան միությունները, Մոնրեալի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու ծխական խորհրդի անդամները, Օքվիլի հոգևոր հայրն ու Օնտարիոյի հայությունը։ Արևները եղան նաև Սենտ Կատրին քաղաքում, Կանադայի առաջին հայկական առաքելական եկեղեցում։ Տորոնտո Օքվիլի համերգը նվիրված էր Հայաստանի անկախության 20-ամյա հոբելյանին։ Արևները հյուրընկալվեցին նաև Մոնրեալի փոխքաղաքապետ Հարություն Շիթիլյանին։ Խումբը հայրենիք է վերադարձել հայ երկու աշխարհին ներկայացնելու առաքելությունը շարունակելու հայ եկեղեցու հայրերի օրհնությամբ։